Ethereum nodes a dig show na. Tenat sin karach. Esol va tema. Mar tu kanik. Na foro kuzme masen bol. Arachi dislike ten nogu gyo tha. Umena kez video i che. Sinan che to thogar kuxsag video neri arachi dislike ten nogu gyo tha. Ni pot sa se sushi. Ni vor gyo tha se gyo. Եվ ոպշում ես մարդեք ընգանաս մկնիք, եսը մի 10 ռոպե աշկիտ չեն էր ավալու, աս մխի իշնում ես խանութ, աս մչ է եսը որիցը թունելի եմ։ Եվ ոպշում մեկը հասրակակը զուգարանում ալնում շրելուց, մեկ էլ կնիքը զանգում այս վերցում մեզ մարդը կաման զիրովքից բոպշում մի քանի ուշուտ ատում գալի, մեկը կրավակի վրա նամակա կտնում, բացում տենումը գրաց արեսին զագարկի տեղես դրել։ Սկնիկը գալիս ու մարդում ես մեզ չէ ասկցա, այդ արդեն ենք հանես կապերըտ կդրել, որ կողըտ նստացեն մտելես ատենց էրոտիկ սայթեր, ասմա, լայ լավը թունեմ ես, կոյջին եմ մտել։ Մեկը գործից խոքնած մեռած ոպշում էթումը տուն, մա աշտնում եշ մտացում ասում, հետան ոպշում մի կտոր հաց ուտեմ, մի բաժակ կովը խմեմ, նա ծայվեմ ու լեմ կնեմ, մի կչ էթումը մեկ ասում, առադ լավ ինչ կլրիս ծայվել ես, մա ացեք ուտեմ կովենք խմեմ, ոգնած եմ լեմ կնեմ, Արա ես մարդը կնգան ոպշում մի բլոկ սևտարոսի կարնում բերում, ես կնիկը մի որ կալի ասմա, լսի, խի ես այդ սախ սևտարոսի կի մամար արը, մարդիկ մտացում են, որ ես իմ տարոսիկը վապշը չեն փոխում, ասմա ոնց թե մարդիկ մտացում ես կնիկը մարդում ասմա, տենում ես այ մարդ, մեր տղեն մեզանից ոչ մեկի նման չի, ստե մի բան են չի, սմարդ ասմա, հա, բա, կաղա վատ ես ասմա, բա մեր տղեն չի ասմա, այդ ոնց, սմա հիշում ես, որ ծննդատունը տակը կաքել էր ասիր տար փոխի, տարը փոխել եմ։ Մարդու կնիկ գիշերը պարգած են, մեկել ես մարդ ասում, այկ կնիկ ինձ վատ եմ նատուրի քո արև ասում, մենակ մինետ ինձ կպտկի հեմ ես կնիկը խրում ասում, չէ ասկցան ես գիշերվա կեսին ում կլիրն ես ուզում ծացեսք։ Ոպշում մարդու կնիկ լարված են, մեկել ես կնիկ ասում, կյանք ասում, կել ես որվա սեքս են ենց անենք, ոնցոր կինոներում ալինում էլի, ոնցոր ֆիլմերում ալինում, ասում, չէ էլ աշչկա, արը վերցում ասրան շապրկում ապոլերի շորերը ճաղում, սուսանա խիստաբար չարպելով, կունելով, որեց կունում, պծիս կունում, վերջում պանում, ծպնում ադեմքին, մեկել ես կնիկ էրեսի թոխը մահակրում, ասում, արը ոնց հերևում, որ մենք տարբեր ժանրերի կինոներ ենք նայում։ Եվ ոպշում ես մարդը աշկերը բացումը մեկ է կնիկն ասումը, սիրելիս ինչը կեզ արդնացրեց, արևի նուրպ շողերը, թե ծիտիկների անուշ դայլայլ ասումը, չէ, պրոստը շերրսը միլյոն։ Ես մարդը առավոտը կնգան ասումը, կյանք ես, գիշերը ոնց ոտտս մի խոսքով եսքանը չենք մորանում բաժանորդագրվել ու չենք մորանում սեղմել լայք, հաջողություն, մինչ վաղը։